Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, արգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Ես էլի հարց ունեմ անդիմությանը։ Առհասարակ ինչի եք խոսում։ Երկու խմբակցություններին ավելով ինչի եք խոսում։ Երիկոնը կմիացնենք, կտենանք Սալավյովը ու Մարգարիտա Սիմոնյանը ինչ են ասում, կմտածենք, որ այդ ամեն ինչը ասած վերջացրած է, էլի։ Էլ ինչի եք խոսում։ Ինչ իմաստ ունի խոսելը ձեր, ինչ իմաստ ունի էլ խոսելը։ Ընդհանրապես չեմ պատկերացնում, անկեղծ ասում։ Ռուսերեն հասկանում են, կլսենք, կհասկանանք ինչ պետք է ասեի, կմտածենք, որ այսօր հա էս ամեն մի խմբակցությունը մի երկու տենց բան ասեց, օքեյ, ընդունեցինք իգիտություն, շատ լավ։ Մեկնեք էլ ասում է, այ եթե այս իշխանությունը չլներ, մեր գործընկերները, մեր դաշնակիցները չէին մտածի, թե Հայաստանի Հանրապետությունը Հնդկաստանից կամ Ֆրանսիայից զենք է գնում իր տարածաշրջանային շահերի դեմ։ Դասականը կամ իրենց ղեկավարը կասեր, իա իրոք։ Այդ այսինքն Հայաստան ինչ որ մեկը մտածում է, որ Հայաստանի Հանրապետությունը Ֆրանսիայից կամ Հնդկաստանից զենք է գնում ընդդեմ Ռուսաստանի։ Այդ տենց բարդ կա, որ տենց բան ա մտածում, այդ ուղեղի մեջ ինչ-որ մեկի տենց բան ա տեղավորվում։ Չի, ընդհանրապես, էլի, առհասարակ ինչի մասին ա խոսքը։ Ինչի մեջ ասես մեղադրումը, ինչի մեջ ասես, գալիս են խոսում են, չես հասկան, մեզ մարդիկ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են գոնե։ Ընդհանրապես ժողովրդան հասկանում ենք, ամեն ինչը հասկանում ենք, լրիվ հասկանում ենք, որ հավաքագրումն էլ ենք հասկանում, գործակալությունն էլ ենք հասկանում, բայց չափ կա այդ անտերը, չի կարելի ուղղակի, հասկանում ենք սահմաններ կա, որ նույնիսկ իրան հարգող գործակալը կգնա իր կուրատորին կասի, եղբայր կներես, չեմ կարա։ Հեմեկն է ասում է, Սերժ Սարգսյանը ասել է մարտի 1-ին, Սերժ Սարգսյանը ասել է մարտի 1-ին արձակված կրակոցները արձակվել են ճիշտ տեղին և ժամանակին, տո մեկը լինի ասյա են գեր, բա որ ճիշտ տեղին ու ժամանակին են արձակվել այդ կրակոցները, բա այդ կրակած փամփուշները ուր ես գողացել տարել, եթե ճիշտ տեղին ու ժամանակին է արձակվել, խի է գողացել այդ կրակած փամփուշները։ Ասում է, Հայաստանը ընկավ, երազումը կտենաս, որ Հայաստանը ընկավ, շեֆը երազում կտենա, որ Հայաստանը ընկավ, բան են դարձրել տենց, ազգային ժողովը սենց մի հատ մեծ ագրավական չա դարել ոնց որ, մեկը Հայաստանն ընկավ, այն մեկը տենց ամբողջ գյուղի ֆոնդային հողերի կադաստրային արժեքի քառապատիկի չափով տուն ու եսի մինչեր սարկած հորը կալանավայրում թողած եկել աստեղ ասում է, դուք ձեզ ինչեր եք թույլ տալիս, այս իշխանությունը, կործանում եք, կործանում եք, չի կարելի այ մարդ։ Հավարտեք։